Կարմիր արև քեզ աղբեր։ Աստծու բարև քեզ աղբեր։ Կարմիր եզին օղն ու կոճակ։ Կարմիր հաւքիթս դուրս բերեք։ Ճերմակ հաւքիթս ներս տարեք։ Ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի առաջին դասարանցիներն են։ Արդեն կռահեցիք, չէ՞, ինչ մասին ենք խոսելու։ Շուտով Զատիկ է, Սուրբ Հարության տոնը։ Այս տարի Զատիկը նշելու ենք ապրիլի 20-ին։ Զատիկը քրիստոնյաների մեծ ու ուրախ տոնն է, երբ նշվում է Հիսուս Քրիստոսի հարությունը։ Ասում են, որ Հիսուսը խաչվեց, մահացավ, բայց 3 օր անց հարություն առավ, վերակենդանացավ։ Դա հավատքի ու սիրո մեծ նշանն է։ Մարդիկ այցելում են եկեղեցի, աղոթում, շնորհակալություն հայտնում Աստծուն։ Ընտանիքները հավաքվում են միասին և պատրաստում են ուտելիքներ և տոնը նշում են տանը։ Ներկում են ձվեր սիրուն գույներով, ձվերը զարդարում են նկարներով, եփում են չամչով փլավ, ձուկ և տապակում են տարբեր կանաչիներ։ Թխում են համեղ թխվածքներ։ Սեղանին անպայման գինի են դնում։ Շնորհավորում են իրար ասելով. «Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնեալ է հարությունը Քրիստոսի, մեզ և ձեզ մեծ ավետիս»։ Ասում են նաև տարբեր զատկական ասիքներ։ Հավը կուտե հատիկ-հատիկ, ծով ձմեռ է, կելնե Զատիկ։ Զատկ է, Զատիկ է, չամչե հատիկ է, նավակատիկ է։ Զատիկն եկավ լույսով, սիրով։ Ձեր տուն մտնի բարի օրով։ Սերը թող լի լինի ձեր սրտում։ Խաղաղություն ձեր օջախում։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։